Եվ այսպես սկսենք Երևան բնակարևոր ցուցանիշից, համախառն ներքին արդյունքի կամ տնտեսական աճի ցուցանիշից 9 ամսվա կտրվածքով արձանագրվել է 10.18% տնտեսական աճ։ Ինքնին բավականին բարձր ցուցանիշ է, բայց ավելի շատ հետաքրքրություն ներկայացնում տնտեսական աճի կառուցվածքի վերլուծությունը կամ ուսումնասիրությունը։ Եվ այստեղ պետք է նշեմ, որ այդ տնտեսական աճի կառուցվային թվի մեջ, ուրեմն 4.4%-ային կետը ապահովվել է մշակող արդյունաբերության հաշվին։ Մշակող արդյունաբերությունը դա այն արտահանելի կարելի անվանել ճյուղն է, որի տնտեսական աճը շատ ավելի մեծ կարևորություն է ներկայացնում մեզ համար։ Հաջորդ դրական ցուցանիշը նաև, որ էներգետիկայի հաշվին ապահովել է տնտեսական աճի 1.1%-ային կետը, շինարարության հաշվին 1.4%-ային կետ և 7.7% արևտրի և ծառայությունների ոլորտի հաշվին։ 11 ամսվա կտրվածքով մենք ունենք արդեն տնտեսական ակտիվության ցուցանիշի հրապարակած տեղեկություն, որը կազմում է 9.3%։ Եվ սա հնարություն է տալիս մեզ կանխատեսելու, որ տարի մենք ամփոփենք մոտավորապես նույն տնտեսական աճի ցուցանիշով, առնվազն այն կկազմի մեր կանխատեսումներով 9.1%։ Իսկ դա հնարություն կտա արձանագրել մոտավորապես 341 միլիարդ դրամ համախառն ներքին արդյունք, ու կարծում ենք, որ առնվազն այդքան ցուցանիշ կարձանագրվի, կամ մեկ շնչի հաշվով ավելի քան 4800 ԱՄՆ դոլար։ Նախորդ տարվա 4355 ԱՄՆ դոլարի դիմաց։ Եվս մի կարևոր ցուցանիշ դա երկրում միջին աշխատավարձն է, և այս տարվա այս պայդրությամբ արձանագրված ցուցանիշը դա 171869 դրամ, որը նախորդ տարվանից ավել է 8%։ Եվս կարևոր ցուցանիշ դա արտահանման ծավալն է։ Ծավալը այս պայդրությամբ 9 ամսվա արդյունքներով գերազանցել է 200 միլիոն ԱՄՆ դոլար, և աճը նախորդ տարվա նկատմամբ կազմում է ավելի քան 40%, որը նույնպես տպավորիչ ցուցանիշ կարող ենք անվանել։ Պետական բյուջեի ցուցանիշներին եթե անդրադառնանք, ապա պետք է նշենք, որ այս տարի մենք սպասում ենք պետական բյուջեի եկամուտների ցուցանիշ շուրջ 59 միլիարդ դրամի չափով, որը մոտավորապես 2%-ով ավել է պլանավորված ցուցանիշից։ Եթե անդրադառնանք 20 թվականի պետական բյուջեին, ապա պետք է նշեմ, որ մենք պլանավորել ենք այն 120.9 միլիարդ դրամ, կամ եկամուտների առումով ավել ընթացիկ տարվանից 5.4 միլիարդ դրամով։ Իդեպ պետք է նշեմ, որ այստեղ մենք ունենք միջպետական պարկի գծով աճի 7.1 միլիարդ դրամի չափով, սակայն հաշվի առնելով այն, որ մենք սեփական եկամուտների ոլորտում ունենք որոշակի նվազում 1.7 միլիարդի չափով, մենք արդյունքում արձանագրեցինք, որ ընդհանուր մեր եկամուտները կաճեն, ինչպես ասեցի, 5.4 միլիարդ դրամով։ Նվազումը պայմանավորված է հիմնականում հանքարդյունաբերության ոլորտում արձանագրված նվազման հետ, որը մենք մեզ ուղեկցել այս տարի, և կանխատեսումները այս պահի դրությամբ թույլ չեն տալիս մեզ պլանավորել 20 թվականին այդ ոլորտի աճ։ Այնուամենայնիվ մնացած տնտեսության մնացած ճյուղերը իրենց առաջանցիկ աճով հնարություն են տալիս մեզ ապահովելու, որ բացի հանքարդյունաբերությունից այլ հարկատունների հաշվին մենք կանխատեսում ենք հարկային եկամուտների աճ մյուս տարի ավելի քան 9%-ի չափով, կամ մոտավորապես 3.5 միլիարդ դրամի լրացուցիչ հարկեր, ուրեմն այլ ոլորտների հաշվին։ Իհարկե 20 թվականի բյուջեի կառուցվածքի կամ այն նոր գաղափարների կամ ավելացումների մասին արդեն խոսվել է բազմիցս, և կարծում եմ ֆինանսների նախարարը իր ասուլիսում ավելի մանրամասն կանդրադառնա, բայց մի քանի կարևոր նորամուծությունների կամ ավելացումների մասին ես նույնպես կնշեմ։ Առաջին հերթին, իհարկե, դա
Եվ նվազագույն աշխատավարձի բարձրացումն է, եւ որոշակի ճյուղերում աշխատավարձերի բարձրացումն է, մասնավորապես կրթության ոլորտում, ինչպես գիտեք, 10%-ով հանրակրթական դպրոցների ուսուցիչների աշխատավարձերն են բարձրանում, դրա համար համապատասխան ֆինանսական միջոցներ ենք մենք պլանավորել։ Արդեն այս տարվանից բարձրացված բժիշկների աշխատավարձը նույնպես, ուրեմն այդ բարձրացված չափերով նույնպես նախատեսվել է պետական բյուջեում, ինչպես նաև ամբողջ պետական կառավարման ապարատի համար նախատեսվել է որոշակի ավելացումներ պատվիրատրման ֆոնդի միջոցով 15%-ի չափով, որի համար, որը նույնպես կուղղվի առաջին հերթին աշխատանքի վարձատրությանը և դրանով իսկ պետական հատվածի աշխատանքի գրավչության բարձրացման։ Կարևոր գաղափարներից է, որը արձանագրվել է 20 թվականի բյուջեով, դա կենսաթոշակների բարձրացումն է, նույնպես 10%-ով, միջինում 10%-ով կբարձրանան կենսաթոշակները։ Ի դեպ, կենսաթոշակի բարձրացման կապակցությամբ պետք է նշեմ, որ հուլիսի 1-ից ներդրված կոտակային կենսաթոշակային համակարգի ապահովման համար մենք մյուս տարի նույնպես նախատեսել ենք, ուրեմն, պետական համաֆինանսավորման, խոսքային համաֆինանսավորման գումարների մասին է, համապատասխան միջոցներ ենք նախատեսել պետական բյուջեում, և այդ գործընթացը բնականոն հունով իրականացվում է, բոլոր ենթակառուցվածքները այդ առումով արդեն փորձարկված են և աշխատում են, և արդեն ավելի քան 1 միլիարդ, մոտավորապես 1,400,000,000 գումար է կտակվել համապատասխան հաշիվներին, որոնք ստանում են համապատասխան եկամտաբերություն։ Եվ ինչպես մենք նախորդ տարի հայտարարեցինք, ուրեմն այս գործող ցուցանիշների պարագայում, եթե նույնիսկ հաշվի չենք առնում գների աճը կամ եկամուտների աճը տարիների ընթացքում, ապա այս պահի դրությամբ արձանագրված միջին աշխատավարձի դեպքում տարիների ընթացքում կուտակված այդ գումարների և համապատասխան տոկոսների հաշվին ստացվելիք կենսաթոշակը կարող է հասնել մինչև 300,000 դրամ։ Կարճ կանդրադառնամ գործարար միջավայրին և ներդրումային քաղաքականությանը և այն փոփոխություններին, որոնք մենք արձանագրել ենք 2019 թվականին։ Բնական է, որ կայուն տնտեսական զարգացման գրավականներից մեկը հենց գործարար միջավայրի և ներդրումային միջավայրի բարելավումն է, և այդ առումով հատկանշական է այն փոփոխությունը, որը ուժի մեջ ընդունել 2019 թվականին, որը մենք նախաձեռնել ենք նախորդ տարի, խոսքը ուրեմն միկրոբիզնեսի համար արտոնյալ պայմանների ստեղծումն է, և որի համաձայն մենք ուրեմն արտոնագրային վճարողների, հաստատագրված վճարողների համար բարձրացրել ենք ուրեմն հարկման շեմը, դարձնելով 7,200,000-ից մինչև բարձրացնելով մինչև 12,000,000 դրամ, և միաժամանակ նվազացնելով հարկային պարտավորության գումարները, և այսպիսով ստացվեց, որ այս համակարգում ընդգրկվել են ամբողջ հարկատուների ավելի քան 30%-ը, ու այդ անձինք, այդ հարկոճարավները, որոնք ընդգրկված են այս համակարգում, ընդամենը այսպես խորհրդանշական չափերի հարկեր վճարելով, այսինքն 2, 3, 4,000 դրամ, ամսվա կտրվածքով կամ երամսյակի կտրվածքով կատարում են լրությամբ իրենց հարկային պարտավորությունները, որովհետև մենք այս ոլորտը, ինչպես արդեն բազմիցս նշել ենք, չեն դիտարկում որպես պետական բյուջեի եկամուտների զգալի ապահովման միջոց կամ ֆիսկալ չոր նպատակներ, այլ հակառակը հիմնականում որպես զբաղվածության ապահովման եղանակ։ Մոտավորապես 700 նոր աշխատատեղ է գրանցվել, ավելի շուտ 699 նոր աշխատատեղ է գրանցվել տարվա ընթացքում, և ցուցանիշը ընդհանուր այս պայմանությամբ կազմում է 40,730 աշխատատեղ, ընդհանուր ցուցանիշը, որը, ինչպես նշեցի, ավելացել է 700-ով։ Մի կարևոր ծրագրի մասին ևս ուզում եմ խոսենք, ուրեմն Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցով իրականացվող փոքր և միջին ձեռնարկատիրության աջակցության ծրագրի շրջանակներում վերանայվել է ՓՄԶ սուբյեկտների
ֆինանսական աջակցության կարգը, որի համաձայն բարձրացվել է այդ աջակցության հասցեականությունը եւ նպատակայնությունը, ինչ հնարավորություն տվեց պետական միջոցները օգտագործել ավելի արդյունավետ, ինչպես նաեւ ապահովել ավելի նպատակային աջակցություն ուրեմն բիզնեսի զարգացման համար։ Մոտավորապես այդ աջակցությունից օգտված ընկերությունների մոտավորապես 44% արդյունաբերության ոլորտում աշխատող կազմակերպություններն են, որոնք 19 թվականի ընթացքում ընդհանուր ընկերությունները ստացել են ավելի քան 800 միլիոնի վարկային միջոցներ մասնավոր առևտրային բանկերից, որոնց գծով հիմնադրամի կողմից իրականացվել է ուրեմն տոկոսադրույքների սուբսիդավորում եւ ավելի մաչելի փոխարոն միջոցների ապահովում ուրեմն ընկերությունների համար։ Արդյունաբերությունը որպես մեր երկրի կարևորագույն եւ ուրեմն գերակա ոլորտներից մեկը ապահովել է այս տարվա ընթացքում համախառն ներքին արդյունքի ավելի քան 29%, այսինքն մոտավորապես 1/3-ը մեր երկրում ստեղծված արժեքի ստեղծում է արդյունաբերության ոլորտում 11 ամսվա արդյունքներով։ Համախառն թողարկումը ոլորտի կազմում է 148 միլիարդ դրամ կամ 40%-ով ավել նախորդ տարվանից։ Այստեղ ուզում եմ ձեր ուշադրություն հրավիրել այն հանգամանքին, որ արդյունաբերությունը, որը բաղկացած է 3 հիմնական ենթաճյուղերից, դա մշակողն է, դա հանք արդյունաբերությունն է եւ դա էներգետիկան է։ Եթե նախորդ տարիներին առաջին տեղում կառուցվածքի առնում եղել է հանք արդյունաբերությունը, ապա այս տարի հանք արդյունաբերության նվազման հետ կապված այս առաջատարի դերակատարությունը ստանձնել է, այսպես ասած, մշակող արդյունաբերությունը եւ կառուցվածքում մշակող արդյունաբերությունը ավելի մեծ տեսակարգիչ է զբաղեցնում, քան մնացած երկու ենթաճյուղերը, որը կարծում եմ մեր համար ուրախալի փաստ է։ Էներգետիկայի զարգացումը նույնպես 11 ամսվա կտրվածքով ապահովվել է 9% աճ, մշակողում աճը մոտավորապես 3 անգամ է, այսինքն 2.8%, և հանք արդյունաբերությունում, ինչպես նշեցի, ունեցանք որոշակի նվազում։ Էներգետիկայի արդյունքների կապակցությամբ պետք է նշեմ, որ այս տարի մենք ամփոփենք մոտավորապես էլեկտրաէներգիա արտադրության 474-480 միլիոն կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա արտադրության ցուցանիշով, որը հնարավորություն կտա արտահանել ավելի քան 80 միլիոն կիլովատ-ժամ։ Այսինքն այն փաստը, որը մենք արձանագրել ենք նախորդ տարի, որ առաջին անգամ մենք արտահանում ենք արձանագրել, այս տարի այդ արտահանման ծավալները ավելացել են շուրջ 4 անգամ, և յուրաքանչյուր տարի մոտակա տարիներին այդ ծավալը ավելացվելու է։ Գյուղատնտեսության առումով իհարկե պետք է արձանագրենք, և դրա մասին այնպես բազմիցս խոսվել է, որ ունեցանք որոշակի անկում այս տարի հիմնական պատճառը, քանի որ այդ անկումը պայմանավորված է միայն բուսաբուծության ենթաճյուղում անկման հետ, անասնապահության ոլորտում ենք ունենք աճ, հիմնական գերազանցապես դա պայմանավորված է բնակլիմայական պայմաններով, իսկապես 2019 թվականը տեղումների առումով շատ սակավ էր, ավելի քան 20%-ով պակաս տեղումներ մենք ունեցանք 19 թվականին կամ նախորդ տարվա համեմատ, և դա չէր կարող չանդրադառնալ ուրեմն ծառայության ճյուղի վրա։ Այնուամենայնիվ պետք է նշեմ, որ այն շեշտադրումները կամ քաղաքականության այն թիրախները, որոնք ընտրվել են մեր կողմից, դինես դրական արդյունքները տալիս են, մասնավորապես կառավարության քաղաքականությունը նրան այգիների ավելացման զարգացման ոլորտում հնարավորություն են տվել գրանցել ավելի քան 800 հեկտար նոր տնկած այգիների, նրան այգիների, և որը կարծում ավելի կարևոր է, այս տարի բերքատվության կտրուկ աճ մոտավորապես 2 անգամ, նրան բերքատվությունը դարձել է, արձանագրվել է 62 ցենտներ 1 հեկտարից, նախորդ տարվա 32 ցենտներ հեկտարից այդ ցուցանիշի դիմաց, իսկ դա գերազանցապես պայմանավորված է մեր նոր ոռոգման համակարգի աջակցության ծրագրով, այսինքն խոսքը կաթիլային համակարգերի
զարգացման լայնման ծրագրի մասին է, որի շնորհիվ նույնպես մենք մոտավորապես 50%-ով ավելացրել ենք այս տեսակ ինտենսիվ այգիների քանակը մեր հանրապետությունում։ Եթե անցած տարի մենք ունենք մոտավորապես 1000 հեկտար կաթիլային համակարգերով ապահովված, ապա այս տարի արդեն ցուցանիշը 1527 է, և մենք նույնպես աջակցության ծրագիրը նախատեսել ենք շարունակել 20 թվականին, և մոտավորապես 500-600 հեկտար նախատեսում ենք ավելացնել նույնպես մյուս տարի այս ոլորտին։ Գյուղհիմնադրամի կողմից տարվա ընթացքում ապահովվել է բավականին մեծ ծավալներով ավելի քան 7 միլիարդ դրամի պետական աջակցության տարբեր ծրագրեր, այդ թվում տեխնիկայի տրամադրման ավելի քան 90 միավոր տեխնիկա է տրամադրվել լիզինգային սկզբունքներով բնակչությանը, որից մոտավորապես 70-ը, ավելի քան 70-ը դա տրակտորներն են և 20-ը դա այլ ագրեգատներն են։ Վերջի ոլորտը, որին կուզենայի անդրադառնալ, դա հիմնականաշինության և ոլորտն է և հիպոթեկա, կարծում եմ սա շատ կարևոր է և դա այն ոլորտներից է, որը մեր բնակչությանը ավելի շատ է ուզում, և այստեղ ես ուզում եմ անպայման անդրադառնալ, որովհետև կարծում եմ մեծ հետաքրքրություն ունի ներկայացնում մեր երկու նոր թաղամասերի կառուցման աշխատանքները, որի մասին մենք հայտարարել ենք դեռևս անցած տարի, և որի գծով աշխատանքները արդեն սկսված են, ուզում եմ որոշակի մանրամասներ հաղորդել մեր հայրենակիցներին։ Ուրեմն, ինչպես գիտեք, նախատեսվել է կառուցել երկու թաղամաս, որոնցից ընդհանուր առմամբ մոտ 500 նոր բնակարանով, որոնցից Թումանյան փողոցում գտնվող թաղամասը մոտավորապես 200 բնակարան և Տիգրան Մեծ փողոցում գտնվող թաղամասը մոտավորապես 300 բնակարան։ Մենք ուրեմն կարողացում ենք ունել նպատակային ծրագիր այդ աշխատանքների իրականացման և մասնավոր ներդրողների հետ բանակցությունների արդյունքում մենք կարողացանք ուրեմն ապահովել այդ գործընթացի մեկնարկը, և ինչպես գիտեք, արդեն Թումանյան փողոցում այդ թաղամասի կառուցման աշխատանքները սկսված են, և շինարարական աշխատանքներ ընթանում են, արդեն, եթե չեմ սխալվում, երկրորդ հարկի կառուցման աշխատանքներն են ընթանում։ Տիգրան Մեծ փողոցի ուրեմն թաղամասի կառուցման աշխատանքները դեռևս սկսված չեն, որովհետև այդտեղ մենք նախագծային փուլում են գտնվում, որը հիմա ավարտվում է, այդ պրոյեկտը միանշանակ նույնպես իրականացվելու է։ Ինչպես է ընթանալու հետագա իրացման գործընթացը։ Նա պետք է նշեմ, որ արդեն իսկ ընդունվել է օրենք, որը թույլ է տալիս միջև շինարարության ավարտը իրականացնել հիպոթեկային իրացման գործընթաց, որը երաշխավորվելու է պետության կողմից, և այդ առումով, այսինքն շենքի ավարտման աշխատանքների համար պատասխանատու կապալարուն լրիվ կրելու է ընդհանուր այս գումարի հաշվին պարտավորություն ավարտել թաղամասը։ Հաշվի առնելով այն, որ պահանջարկը ըստ նախնական ներգնահատականների գերազանցելու է այդ 500 բնակարանը, այս պահիդրությամբ այդ գործընթացը, որը հիմա մեկնարկած է, մենք անպայման հավասար հնարավորություն ենք տալու բոլոր ցանկացողներին մասնակցել։ Ես նորից ուզում եմ հավաստիացնել մեր բոլոր հայրենակիցներին, որ այդ իրացման գործընթացը լինելու է լայն լուսաբանման պայմաններում, բոլորը դրա մասին տեղեկանալու են, և քանի որ պահանջարկը ավելի մեծ է, ապա որպեսզի կարողանանք ապահովել բաշխումը այդ բնակարանների, իրականացվելու է երկու փուլում։ Առաջինը լինելու է ուսումնասիրություն, ինչքանով են պահանջարկ ներկայացնողները համապատասխանում կառավարության կողմից հաստատված հիպոթեկային վարկավորման պայմաններին, այսինքն նախ այդ ատում պետք է համապատասխանի այն պայմաններին, որոնք սահմանված են հիպոթեկային վարկավորման աջակցության պետական ուրեմն այս ծրագրով, և երկրորդը անպայման լինելու է վիճակահանություն,
որը հնարավորություն կտա բոլոր ցանկացողների մասնակցել վիճակահանությանը եւ ըստ այդ արդյունքների ուրեմն ձևակերպել կամ ձեր բերել բնակարան։ Այդ բնակարանների շուրջ 30%-ը ձեռք է բերվելու պետության կողմից եւ պաշտպանելու է կարիքավոր ընտանիքներին, ավելի շուտ այն ընտանիքներին, որոնց բնակարանային ապահովության նկատմամբ պետությունը ստանձնել է պարտավորություն, մասնավորապես բազմազավակ ընտանիքներ, զոհված ազատամարտիկների ընտանիքներ, զինվորական առաջին կարգի հաշմանդամների ընտանիքներ, ծնողազուրկ երեխաներ, այդ 4 կատեգորիաների նկատմամբ, ուրեմն պետության հաշվին կտրամադրվի բնակարաններ, այդ թվում նաև այս թաղամասից։ Այնպես որ նորից ուզում եմ հավաստիացնել, որովհետև բազմիցս այդ հարցը տրվում է, բազմիցս այդ հարցը շոշափվում է, թե արդյոք չեն բաշխվել դեռևս բնակարանները, չեն գտնվել, ուզում եմ բոլորին հավաստիացնել, որ դեռևս չեն բաշխվել, մենք ուզում ենք երկրորդ թաղամասի շինարական աշխատանքները սկսվեն և նոր այդ գործընթացը իրականացնենք, ապա լայն լուսաբանումից հետո կազմակերպենք գրանցում, վիճակահանության անցկացում և դրանով իսկ բոլորին հնարավորություն տալ մասնակցել հավասար իմունքներով այդ գործընթացին։ Ուզում եմ կանգ առնել շատ կարճ նաև բնակարանաշինության այլ քաղաքներում ծավալների վրա, ուրեմն Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցով մենք իրականացնում ենք նաև շրջկենտրոններում կամ այլ քաղաքներում գյուղերում բնակարանաշինության աշխատանքներ, մասնավորապես Ասկերան քաղաքում մենք հիմա սկսեցինք 3 նոր բնակելի շենքի շինարարություն, որը նույնպես կբաշխվի հիպոթեքով կամ էլի սոցիալական կատեգորիաներ ունեցող ընտանիքներին։ Շուշի քաղաքում ենք նույնպես 1 բազմաբնական շենքի վերականգնման աշխատանքներն ենք սկսել այս տարի, ընդհանում են թաղավարտ գյուղում 3 բնակելի շենքի կառուցման աշխատանքները, մյուս տարի մենք նախատեսում ենք այդ պրակտիկան նաև այլ շրջկենտրոններում իրականացնել, մասնավորապես Բերձոր քաղաքում, ուսումնասիրվում է Հադրութ քաղաքում, այնպես որ դա անպայման կտարածենք այդ պրակտիկան նաև այլ քաղաքներում նույնպես, Բերձոր, ավելի շուտ Աղավնու գյուղում և Քարվաճար քաղաքում մենք հիմա իրականացնում ենք Արի ընկերության հետ համատեղ պրոյեկտ, որի շրջանակներում 27 բնակելի տուն է կառուցվում, որը կառուցվում է նոր տեխնոլոգիայով, այս արագ հավաքվող ուրեմն տների կառուցումն է, որը նույնպես կտրամադրվի կարիքավոր կամ վերաբնակ ընտանիքներին, 15 տուն Քարվաճար քաղաքում և 12 տուն Արիավան քաղաքում, Աղավնու համայնքում, և նույնպես դա տարի սկզբին այդ աշխատանքները արդեն ավարտենք, որտեղ դա աշխատանքները շատ կարճ են տևում և 2-3-4 ամսվա ընթացքում հնարավոր է ուրեմն կառուցել այդ տները։ Այն ոլորտները, որոնց մասին ես ուզում էի համառոտ ներկայացնել, սրանք էին, ես սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Արդյոք կառավարությունը մտադիրը բարեփոխումների միջոցով ծրագիր իրականացեն միտված բնակչության թոշակառուների կենսամակարդակի բարձրացմանը։ Կան առանձին ոլորտներ դատաիրավական համակարգի աշխատողների համար որոշակի արտոնություններ, կենսաթոշակի բարձրացման մասին է խոսքը, միջդեր հասարակ քաղաքացուն համար խոսքը կենսաթոշակառուների մասին է, պարզապես անհասանելի է մնում արժանապատիվ կենսաթոշակ ստանալու խնդիրը։ Կենսաթոշակային ապահովության ոլորտի բարեփոխումները դա հենց կուտակային համակարգի ներդրումն է։ Ինչ վերաբերվում է սերունդների համերաշխության համակարգի, գործող համակարգի, պետական կենսաթոշակի համակարգի հետագա ուրեմն ճակատագրին, ապա միանշանակ այդ համակարգը պահպանվելու է, այսինքն ապագայում մարդիկ շարունակելու են ստանալ 2 կենսաթոշակ, պետական և պետական կենսաթոշակ, այսինքն պետական կենսաթոշակը պահպանվելու է, սակայն մենք պետք է բոլորս փաստենք, որ անընդհատ բարձրացում կենսաթոշակի դա
գործող բնակչության գործող ուրեմն եւ հիմնականում զարգացած շատ երկրներին բնորոշ բնակչության դեմոգրաֆիկական խնդիրների պարագայում լրացուցիչ աճող բեռը պետական բյուջեից ստացվում է, որ անընդհատ ուրեմն մեկ աշխատողին հասանելի կենսաթոշակառուների թիվը գնալով ավելանում է, եւ ստացվում է, որ անընդհատ ուրեմն հարկ պետական բյուջեի միջոցներից ավելի շատ մասն է պետք է ուղղվի կենսաթոշակների բարձրացման։ Երկարաժամկետ կտրվածքով այդ գործընթացը իրականացնել հնարավոր չի, եւ դրա համար է հենց ընտրվել կուտակային կենսաթոշակի ներդրման ճանապարհը։ Ինչպես գիտեք, դրա մասին նույնպես բազմիցս ասվել է, մենք կենսաթոշակային ապահովության ոլորտում Հայաստանի Հանրապետության հետ միասնական քաղաքականություն ենք վարում, եւ կոնկրետ այս երկու տարիների ընթացքում էական փոփոխություններ են արձանագրվել։ Նախ անցած տարի ներդրվեց նվազագույն կենսաթոշակի գաղափարը, այս տարի այդ նվազագույն կենսաթոշակը բարձրացվեց, որոշ չափով նաև ընդհանուր կենսաթոշակների աճ արձանագրվեց։ Կարծում եմ, որ իսկապես պետք է ձեր հետ միասին փաստենք, որ այո, ինչքան էլ որ բարձրանանք, ինչքան էլ որ լրացուցիչ գումարներ ուղենք, այս պայմանությամբ չենք կարող հասնել մեր ցանկացած մակարդակին, ամենայն դեպս պետք է վարվենք նաև մեր հնարավորությունից եւ այն իրողությունից, որը մենք այսօր ունենք։ Ընդհանուր առմամբ բնական տնտեսական ընդհանուր զարգացման բարեկեցության ընդհանուր աճի շրջանակներում պետք է գոյանան լրացուցիչ երկամուտներ նաև պետության համար, արկերի տեսքով, որը հնարավորություն կտա այն լրացուցիչ միջոցներ ուղղել նաև կենսաթոշակառուների, ինչպես նշեցիք, արժանապատիվ կենսաթոշակների վճարման համար։ Տաթևիկ Աղաջանյան, ապառաշթերթ։ Վերջերս ապառաժը բնապահպանական խնդիրների նվիրված շարք է սկսել, եւ աշխատանքների ընթացքում նկատել ենք, որ կառավարության կողմից ընդունված որոշումներ, հատկապես բնապահպանական լուրջ խնդիրներին վերաբերող, չեն կատարվել, որոնք եթե իրագործվեին այդ ոլորտում վիճակը բավականին կբարելավեր։ Հիմա հետաքրքիր, արդյոք կան այլ որոշումներ կառավարության կողմից ընդունված, որոնք չեն կատարվել, եւ ով է պատասխանատու այդ որոշումների իրականացման համար։ Միանշանակ բնապահպանական պահանջները պետք է պահպանվեն, դա ուղղակի քննարկման ենթակա չէ, եւ այդ առումով ներդրվում են համապատասխան մեխանիզմներ։ Եթե խոսում ենք կոնկրետ ջրօգտագործման մասին, ապա ներկայումս ներդրվում է, եւ դրա մասին բնապահպանության նախարարությունը վերջերս մի քանի անգամ լուսաբանել եւ հրապարակել է ջրի օգտագործման մոնիտորինգի ծրագիրը, այն հիմա արդեն ավարտման փուլում է, կարելի ասել, գրեթե բոլոր հիդրոէլեկտրակայաններում այդ գործընթացը ապահովում է, եւ դա կապահովի հսկողության ավելի բարձր մակարդակ ջրի օգտագործման եւ բնապահպանական թողքերի նկատմամբ։ Յուլիա Վանյան, Արցախի հանրային ռադիո։ Իմ հարցը նույնպես բնապահպանական խնդիրներին է վերաբերում, եւ դուք մասամբ արդեն պատասխանեցիք։ Կլիման, ինչպես նաեւ դուք նշեցիք, ավելի չորային է դառնում, բայց հեկերի թիվը գնալով աճում է։ Որքանով է արդարացված այդ նոր կառուցվող հեկերը, այդ գործընթացը, եւ արդյոք հաշվի առնելով նաեւ Քարինտակի փորձը, արդյոք կառավարությունը դիտարկում է ավելի շատ ուշադրություն դարձնել վերականգնող էլեկտրաէներգիայի ստացմանը։ Միանշանակ Քարինտակ գյուղում էլեկտրաէներգիայի, ավելի շուտ արևային էներգիայի կիրառման միայն մի կամ երկու ավելի շուտ ոլորտն է այս պայտրությամբ կիրառվում, ջրատաքացուցիչներ արևային և ուրեմն որոշակի էլեկտրագեներացնող փոքր սարքավորումներ, որոնք այսպես նախատեսված են առանձին մեկ տնտեսության կամ շենքի համար։ Բայց մեր նպատակը միայն դա չէ, այլ նաև արևային էներգիայի կիրառման ավելի լայն ուրեմն ծրագիր է, որի շրջանակներում ուրեմն մեր նպատակայինը, որ կառուցվեն արևային էներգիայի արտադրության կայաններ,
Եվ դրա համար արդեն իսկ օրենսդրական բոլոր պահանջները, ենթաօրենսդրական ակտերը թե կառավարության, թե հանրային ծառայությունների տնտեսականության կարգավորող հանձնաժողովի կողմից ընդունված են։ Նախնական այսպիսի հետաքրքրություններ, բանակցություններ եղել է մի քանի ներդրողի կողմից, և կարծում եմ, որ մյուս տարի մենք կունենանք արդեն կոնկրետ առաջարկ և կոնկրետ պրոյեկտ Արցախում արևային էներգիայի արտադրության կայանի կառուցման վերաբերյալ։ Ինչ վերաբերում է հիդրոէլեկտրակայաններին, նշեմ, որ նախ հիդրոէներգետիկան դա նույնպես վերականգնող էներգետիկայի մաս է կազմում։ Բնական է, որ ջրի սակավությունը հաղթանակներ առաջացնում նաև հիդրոէներգետիկայի զարգացման կամ հիդրոէներգետիկայի, ուրեմն, իրավիճակի պահպանման նպատակով, եթե այդ ջրի սակավությունը պահպանվի, ապա բնական է, որ այդ նույն ծավալով մենք չենք կարող ունենալ էլեկտրաէներգիա արտադրությունը, որը մենք նախատեսում ենք ունենալ ապագայում, որը մեր ուրեմն նաև կառավարության ծրագրով է ամրագրված։ Վերջին տարիներին, վերջին 5 տարվա տեղումների քանակը ցույց է տալիս, որ փոփոխական ուրեմն այսպես տեղումների մակարդակ է արձանագրվել, օրինակ 2015 թվականին մոտավորապես այդ նույն մակարդակն է 16-ին աճել է, հետո նորից 17-ին անկում է արձանագրվել, այսպես փոփոխական դինամիկա է նկատվում, եթե տենդենսը լինի դեպի նվազում, բնականը մենք պետք է վերանայենք հիդրոէներգետիկայի զարգացման մեր տեսլականը ապագայում, եթե դա կախված է նրանից, թե ինչպիսի տենդենս կարձանագրվի միջավայրի միջնաժամկետ հատվածում։ Մեկ հարց կուտակային կենսաթոշակային համակարգի մասին, արդեն մենք սկսել ենք վճարել, բայց ով է երաշխավորը, որ 30-40 տարի հետո համակարգի շահառուները կստանան այդ գումարը, եթե ընդունենք, որ պետությունը, ապա պետական միջոցները ևս գանձվում են հարկատուների կողմից։ Օրենքը կարգավորել է դա, այսինքն օրենսդրությունը նախատեսում է արդեն պատասխան, թե ով է հանդիսանում երաշխավորը, իհարկե երաշխավորը տարածքում պետությունն է, որը այդ գործընթացի ընդհանուր համակարգի կառուցվածքը կամ մեխանիզմ այնպիսինն է, որ ընտրված է նախ հսկվող և վստահելի կառավարիչ, և երկրորդը այն գործում է անմիջական հսկողության տակ, թե կենտրոնական բանկի, թե կառավարության, և այն բոլոր ներդրումները, որոնք իրականացվում են իր կողմից, նույնպես ուրեմն տեղավորվում են օրենսդրությամբ նախատեսված նորմատիվներում, և այս բոլոր ուրեմն պայմանները միասին տալիս են երաշխավորության բացարձակ մակարդակ, որ այդ գումարները պահպանվեն, և օրենսդրությունն ունպես նախատեսում է նաև ապահովության լայն մեխանիզմներ։ Օրինակ, օրենսդրությամբ սահմանված է, որ նույնիսկ կառավարչի սննկացման դեպքում կենսաթոշակային ֆոնդի գումարները անձեռնամխելի են, և դրանք չեն օգտագործում կառավարչի պարտավորությունների կատարման համար։ Սրբու Իվանյան, Ազատ Արցախ Հանրապետական թեր, վերջին տարիներին անընդհատ հնայի աճ են արձանագրում, բայց չի կարելի ասել, որ այն միշտ է բնակչության, բարեկեցության վրա ազդեցություն ունենում, ինչու։ Այո, այդպիսի ընկալում կա, որ ցուցանիշները յուրաքանչյուր անձկայացիներ իրենց առօրյայում համարժեք չափով չեն զգում, բայց պետք է նշենք նաև, որ իսկապես մենք ունենք նաև բարեկեցության աճ, թե որ չափով է համապատասխան այն ընդհանուր տնտեսական զարգացվածության, թե չէ, դա մի քիչ սուբյեկտիվ հարց է, և ամեն մարդ երևի իր ընկալումը ունի, ամենայն դեպս տնտեսական աճի արդյունք է նաև բոլոր բարեկարգված ճանապարհները, որոնք այս վերջին տարին իրականացվել են, բոլոր շահագործման հանձնված վարչական և ուրեմն կրթական օբյեկտները, բոլոր առողջապահական օբյեկտները և մնացած այն բոլոր աշխատանքները, որոնցից մենք օգտվում ենք ոչ դրամական արտահայտությամբ,
բայց դա ոչ միայն դրանով է միայն սպառվում, որովհետև եթե դիտարկենք, ապա նույն կարևոր ցուցանիշը, որը ես նշեցի, երկրում միջին աշխատավարձը, պետք է նշել, որ 2008 թվականի համեմատ այդ ցուցանիշը աճել է ավելի քան 2 անգամ։ Հիմա դա որևէ արձանագրում կարող ենք համարել կենսամակարդակի բացառացման։ Կարծում եմ, այո։ Դահրազի վերականգնման ծրագիր կար Ասկերանի շրջանի Դահրազ գյուղի, սակայն չիրագործվեց պատճառները և արդյոք այդ գյուղի վերականգնման ծրագիրը մնում է օրակարգում։ Ընդհանրապես պետք է նշեմ, որ ներկայումս կառավարության կողմից քննարկվում և մշակվում է վերաբնակեցման նոր ծրագիր։ Այդ վերաբնակեցման նոր ծրագրի հիմնականում ունի 2 գաղափար։ Ինտերիերս չի ընդունված, բայց քննարկման մեջ է գտնվում, բայց այն նախագիծը, որը շրջանառվում է, կամ այն հիմնական գաղափարը, որը այս պահի դրությամբ այսպես քննարկման առարկա է կառավարությունում, այն է, որ վերաբնակեցումը պետք է տարածվի հանրապետության ամբողջ տարածքով, այդ մեկ, և երկրորդը, վերաբնակեցումը պետք է լինի ավելի նպատակային և հիմքում պետք է լինի մասնագիտական կադրային պոտենցիալի զարգացում։ Համատարած վերաբնակեցում, որը այսպես կիրառվում էր կամ որը գոյություն ուներ, իսկապես պահանջում է շատ մեծ ռեսուրսներ և միշտ չէ, որ արդարացված է։ Այնպես որ կարծում եմ, որ այս նոր ծրագրի շրջանակներում կմշակվեն անպատասխան ծրագրեր տարածաշրջանային, որոնք շրջանակներում լուծում կտրվի թե առանձին շրջանների, ենթաշրջանների, թե առանձին բնակավայրերի վերաբնակեցման ծրագրի։ Նորայր Հովսեփյան, Արցախի հանրային հեռուստատեսություն։ Աղքատության շեմը հանրապետությունում հաշվարկված է և զբաղվածության հետ կապված թվերը հստակեցված են, թե պարզապես վիճակագրական տվյալների վրա ենք հիմնվում և քաղաքականությունը դրա վրա կառուցում։ Շեմը հստակեցված է, ու այո, դա վիճակագրական տվյալների վրա ենք հիմնվում, որովհետև հենց վիճակագրական տվյալներն են այն պաշտոնական տվյալները, որոնք կարողացում հիմք են ընդունում քաղաքականության մշակման ժամանակ։ Այո, աղքատության ընդհանուր գիծը սահմանված է, և 2018 թվականին այն կազմել է հանրապետությունում 35804 դրամ։ Աղքատ բնակչության մակարդակը ըստ վիճակագրական տվյալների հանրապետությունում կազմել է 21.8%, որը նախորդ տարիների միջին, այսպես 5 տարվա կտրվածքով նվազ է շուրջ 2%-ային կետով։ Ու իմ վերջի հարցը երևի շատ կարճ կլինի, Արցախ Հայաստան հարավային ճանապարհի հետ կապված նորությունները նախատեսում են։ Ու եթե հրապարակային ասելու բան կա։ Հստակեցվել է այդ ճանապարհային հատվածները, այսպես ասած, 20 թվականին կնախաձեռնվի նախագծանախաշվային փաստաթղթերի մշակման աշխատանքները, նախնական դրանք արդեն կան, կա արդեն որոշակի աշխատանք կապված նաև հաշվարկի հետ, այժմ մյուս տարի կսկսվի կոնկրետ ուրեմն նախագծանախաշվային աշխատանքների ընթացքը, դրանից հետո կմեկնարկի նաև շինարարական աշխատանքները, հնարավոր է, որ դա լինի մեր սպասումներից շուտ։